Ամիսներ առաջ Բիրովեցի խմբագրությունը զանգարել Գոհարը, ով պատմեց, որ իր բնակարանում արդեն երկար տարիներ կատարվում են տարօրինակ երևույթներ։ Նա ավելացրեց, որ իրենց տան բոլոր բնակիչները տեսնում են անհասկանալի ցակում ունեցող տեսիլքներ ու շողքեր։ Գոհարը հուսահատված էր ու խնդրում էր մասնագետների օգնությունը։ Այսօր Բիրովեցում աշխատելու են հեռահաղորդիչ Ռաֆել Սարգսյանը, էքստրասենս Սոսե Բաբայանը, պարահոգեբան Քրիստինա Լալայանը, աստղաբան Լյուսիա Հակոբյանը։ Բիրովեցի նկարանող խումբրու մասնագետները ուղևորվեցին դեպի Երևան քաղաքի Սունդուկյան փողոց օգնելու մեզ դիմաց մարդուն։ Հեռահաղորդիչ Ռաֆել Սարգսյանը հրաժարվեց աշխատել փակցարարում դրված լուսանկարների հետ։ Ինձ սա պետք չի, ես ընդեկ կնայեմ, ինչ պետք է ասեմ, ավելի արդյունավետ կլինի։ Փակցարարով լուսանկարը փոխանցեցին էքստրասենս Սոսե Բաբայանին։ Երեքն էլ այս պահին սպասում եմ մեր օգնությանը ու ես իրոք եմ ասում, որ շատ օգտակար խորհուրդներ կտան եւ աջակցությունս կհայտնեմ, անպայման կօգնեմ, տեղում ամեն ինչ կասեմ, ամեն ինչ։ Հաջորդը փակ ծրարով լուսանկարը փոխանցեցինք պարահոգեբան Քրիստինա Լալայանի։ Ունես տպավորությունը, որ այս կանայք այդ խնդիրը ավելի են խորացրել, օգնելու փոխարեն։ Ցնագունդը մեծացել է խնդրի։ Աստղաբան Լյուսիա Հակոբյանին աշխատելու համար անհրաժեշտ էր միայն ծննդյան տարեթիվը, ամիսը և օրը։ Նրան փոխանցվեցին այդ տվյալները։ Լավ, արդեն պարզ է ընտանեկան խնդիրները։ Ես կվերցնեմ կնայեմ, դեղում արդեն կորոշենք։ Մեր նկարանող խումբրու մասնագետները Գոհարին օգնելու համար հասան Սունդուկյան փողոց։ Ես ապրում եմ Սունդուկյան փողոցում, իմ անունը Գոհար է։ Երկար տարիների հիշողություն ու պատմություն ունեցող այս բնակարանում առաջին հայացքից ոչ մի արտասովոր երևույթ չկա, բայց տան տերերի պատմամբ արդեն տասնամյակներ շարունակ այստեղ բնակվում են անհասկանալի ցակում ունեցող չար երևույթներ։ Ինչը 3-4 տարեկան սենյակում էին քնում, մի աղջիկ ասեց՝ ուժեղ լացեց, ուստի ես բան եմ պատմում, փեսա ես քուրիկիս հետ նստած ենք, որ ստեղ հոգիներ կան, ես տեսել եմ, փեսը չէր հավատում, ինչև այդ փորացմամ Համիկին ասա, Համիկը տղասա, ես էլ չուզեց երեխուն վախացնել, ասի ինչ է անում Համիկը, բայց ստեղ մենք նստած ենք, Համիկը գլուխին հոգիներ, ասեց կապիկություն է անում, ուզում է Մոնիկային վախացնի, այդ ընթացքում երեխեն որ լացեց, փեսը քուրիկս ես մի անգամից գնացինք ննջասենյակի կողմը, հետ այդ ժամանակ երեխեքը փոքր են, մեծ չեն, ասես տեսար եկավ տղետ քուրի բանը, Մոնիկայի մազերը քաշեց, Մոնիկան էլ արդեն խոսում, պարզ 5 տարեկան, 4 թե 5 տարեկան էր, ասես չէ մամա, ապերը չէր, հենա պատուհանի վրա նստած օզերո մեկինձի կապիկություն է անում։ Գոհարն անկեղծացավ ու ասաց, որ այս երևույթները իհայտե եկել ամուսնու մահից հետո։ Իմ ամուսնու մահից հետո եմ ես ամբողջը նկատել, դրանից հետո ոնց որ տարին տարու վրա արդեն ավելի շատ եմ նկատել։ Հետո Գոհարը պատմեց մեկ այլ սարսափելի պատմություն, որ տեղի է ունեցել այս բնակարանում տարիներ առաջ։ Մինչև տղա այս բանը գնալը, ինքը այս պատը մեջտեղը փակ էր, ինքը գոռաց ուժեղ մամա, ես եկած ինչ հեղը մամա ասեց, հլը նայի ու շուն էլ հետն էր, ահավոր հաչում էր ու փախավեց սենյակից, հրաժարվեց տղաս տեպարկելու, հետո ասեց մամա, գարդիրոբ կա ունենք տեղ, հիմա հետի կցել եմ, ասեց ինչ-որ ստեղից մեկը ինձի խնձոր էր ցույց տալի, պոզավոր էր,
բայց պապան հելավ ասեց, չմոտենաս, չվերցնես։ Ուշուն այդ ընթացքում թռավ իր անկողնու վրա, այս պատուհանը բաց էր, ամառ էր, ու սկսեց դեպի պատուհանի կողմ նայելը, հաչալը։ Այս արտասովոր երևույթների հետ բախվել են ոչ միայն բնակարանի բնակիչները, այլ նաև մարդիկ, ովքեր հյուր են եկել այս տուն։ Կուրս գալիս է, որ նստես տես դիվանի, իրան անենց են հարում, որ այդտեղից ստեղ ինչև ստեղ գնում, ասենց ոնց որ ուշը թափված, ասում են, որ ուշքս գնաց ընկավ, բայց իրան այդտեղից հրել են այստեղ ընկե, ես աշխատանք եմ եղել։ Այս պատմության ականատեսն է եղել նաև Քնարը, Գոհարի հարսը։ Կիսուրիս քուր ես, նստած էր ես մասը, ես երեխուն տարել է, որ քնածն էի, տղես դեռ չէր ծնվել։ Դե ես զգացի, ոնց մոր քուրը ես մասից ընկավ այն անկյունը, ոնց ես մասից կբրդեն, ինքդ գնաց ու ոտքը վնասեց։ Ես ու ինքն ենք եղել այդ ամրոպեն այդ տան մեջ, նույն այդ մասում էր նստած ինքը։ Գոհարն ու Քնարը վերհիշեցին ևս մի տարօրինակ պատմություն, որը տեղի է ունեցել մի քանի տարի առաջ։ Մի քանի անգամ հարս հղի ժամանակ նստա ուզում են ստի բաց կարտորին, իրան հերում են, ասում են գնայիս ինտերնա։ Առաջ երեխու ժամանակ սենց գնում էր, որ պատուհանից գցեր։ Կիսուրս գործի էր, ես այն ժամանակ 8 ամսական հղի էր, աղջիկս էլ դեռ չէր ծնվել։ Այս կողմ ու այկել եմ, չգիտեմ ոնց եմ ես եկել հասել, ոտքս կպել այս մասին, այս բութամածը դաժե կտրվեց, ես արթնացել եմ ու ընկել եմ այս բաց կաթերի վրա, մի հատ սպիտակ գլխով շորով մարդ, տղամարդ էր ինքը, այս ձեռքով ինձ կանչեցեց, արի, արի, ես ասի, բայ ես հղի եմ, բայ իմ երեխուն ու՞մ թողեմ, ասես թող արի, ու ես գնացել եմ երևի, որ դեպի պատանը, բուսեցել եմ, բացեմ, ինքը ամուսնից ստեղից ինձ բրդեց, գցեց այդ կրեսլոյի վրա, ու ես արթնացել եմ, ու ես բան չէլ չեմ տեսել այդ մարդուն, ինքը սպիտակ շորերով էր, կանչում էր ինձ, արի, արի, եթե ամուսնից ես բայ ինձ չներ, ես գցեի ինձ պատանից։ Ես մտել եմ այս տան մեջ, զգացել եմ, ուրիշի տան մեջ ես չեմ զգում ոչ մի բան, նույնիսկ իմ հայրական տան մեջ ոչ բան չեմ զգացել։ Ես դուս չէի հավատում, որ իրանք պատմում են, ես չէի հավատում, ինչև ես իմ սեփական մաշկի վրա չզգացի այդ։ Տևական ժամանակ ականատեսը լինելով այս երևույթներին, Գոհարի տղան հմայակը վերջերս դարձել է նյարդայի։ Հիմա որ ամուսնացել են, էլի խառը վիճակ, դեռ մենք լավանում, ինքը իրան ոնց որ նեղ սրտվի, չգիտեմ ինչ, ուզում անդհատ տնից փախնի, բայց աշխատանք ասին, գնում աշխատանքի, աշխատում է մի ամիս, երկու ամիս, իրա գործերը ոնց որ խառնվի, ինքը իրա տեղը չի գտնում, դաժե այն երեխեքս ասում են, մենք այս տուն չենք գտնի, ինչ որ մի տեղ են գնացած, ասեն ձեր տունը պապական անիծված է, այս պապականը համարվում, ես էլ չեմ հավատում ոչ մի բան, ինչ ճիշտ է, բայց ես տեսել եմ տեսիքներ։ Մինչև այդ ես այս բաներ չեմ, բայց ես տան մեջ շատ բան եմ տենում, վախենում եմ։ Հարսս վերս վերջերս տենում ասում, միջանցքից դեպի սև տոչկաներ բոյով գալիս են իրանց սենյակ։ Մինչև այդ բան տեղ չէի դնում, ասում էի, մենոք ասում էին, հա, երևի ես որ չվախենամ։ Հիմա ասենք լարված վիճակ, այն աստիճան, որ ես ու հարսս գիշտվում ենք, ես ու տղաս ասենք իմ հետ չէ։ Կարող է հիմա պահի տակ նստած լինի, այս փոքր աղջիկը ուղղակի ձայնը բարձրացնի ու ահավոր ձևի, չգիտեմ, ես ուզում եմ, որ օգնեք, գոնե այս տհաճ իրավիճակից դուրս գանք։ Լսելով այս պատմություններն ու տեսնելով Գոհարի ծանր հոգեվիճակը, բյուրովեցի կազմակերպիչներն ու մասնագետները այսօր կանեն հնարավորինն ու անհնարինը, որպեսզի օգնեն մեզ դիմաց մարդկանց։ Առաջինը Գոհարի ընտանիքին օգնելու համար բնակարան մտավ հեռահաղորդիչ Ռաֆայել Սարգսյանը։ Մտնելով սենյակ, Ռաֆայելը նախապես ստուգեց բնակարանի էներգետիկ դաշտը։ Բարևձեզ, համեցեք։ Նկատելով արտասովոր երևույթների առկայությունը այդ բնակարանում, հեռահաղորդիչը ցանկացավ աշխատել ընտանիքի անդամների հետ։ Ես մի հատ հիմա աշխատեմ, մի հատ տենամ ինչ պրոցես ա, ես կխնդրեմ փակե կաչկերը։ Բացեցինք։ Ռաֆայելը դիմեց Գոհարի տղային, համայակին։ Շրջվի դու մեջքով ինձ։ Ավարտելով սյանսը, հեռահաղորդիչը դիմեց ընտանիքի անդամներին։ Նախ ես նայեցի տան,
այդ պրոցեսը, այդ ֆունկցիան, թե ինչ վիճակը, խոսք էներգետիկ դաշտերի մասին է, բացական թե դրական, կա այնպիսի ուրեմն մի մթնոլորտ է այս տան մեջ, որոնք անկախ ձեր կամքից, անկախ ձեր ցանկությունից, ոնց որ մի ուժ ձեզ անընդհատ սխմի, անհանգստացնի, ճնշի։ Ես հատուկ աշխատեցի իր հետ և տեսա այն, որը իր մոտ կարող եմ ասել, ինքը հանգիստ ոչ մի շեղումներ չունի, բայց լինում են պահեր, որ անկախ իր կամքից ինքը կարող է ձեր վրա միանգամից գոռա, կամ դուրս փախնի, կամ ինչ-որ տարօրինակ բաներ անի, բայց ինքը էլի չի զգում, ասեմ, հոյակապ անձնավորություն է, նաև մեկ-մեկ ոնց որ տեսիլքներ է ինքը տեսնում, բայց այն պրոցեսները, որ կատարում, անկախ իր կամքից է լինում, այդպես չի, այդպես է, ճիշտ է։ Ռաֆայելը չցանկացավ մանրամասներ ներկայացնել ու շարունակեց. Ես հիմա կաշխատեմ տուն այդ մթնոլորտը, կա իրոքստեմ մի ճնշում, որ ես հետի ունեմ այդ ուժը, այդ հնարավորությունը, որ ես կմաքրեմ, եթե դուք դրանում կհամոզեք, կտեսնեք, որ այդ ավելորդ ծանրաբերված այդ վեճերը, խոսակցությունները, ինչ-որ այնպես մանրուկներ, որ տեղի չունենք, կլինի շատ խաղաղ, հանգիստ, նորմալ ընտանիք։ Դուք բոլորը փակում եք աչքերը և հանգիստ կանգնում եք։ Դուք վաղը, ես ձեզ խոստանում եմ, որ դուք այնպիսի մի թեթևություն, այնպիսի մի համբերություն կզգաք, ոնց որ մի բեռ ձեր վրից ընկավ։ Եվ կտենաք ձեր ջերմությունը, ձեր լավ մթնոլորտը և կապը, որ կլի անխափան։ Եվ կլի շատ լավ ընտանիք։ Չբավարարվելով Գոհարը դիմեց Ռաֆայելին։ Այսօրվա դրությամբ իմ երկու աղջիկ, ասենք, չեն գնում գալիս, մոտիկ են ապրում, բայց ասենք չեն ուզում ես օջախը մտնեմ, բայց խոսում ենք հեռախոսով, շփվում են, ես ուզում եմ, որ երեխեքն էլ ասենք, իմ երկու աղջիկներն էլ մեր հետ ասենք, առաջվա ոնց եղել ենք։ Հա, ուզում եք այդ կապը լինի։ Լսելով Գոհարի խնդրանքը, Ռաֆայելը կրկին գործի անցավ։ Ավարտելով անհատական աշխատանքը հեռահաղորդիչն ասաց. Կտեսնեք, որ ինչքան հանգիստ հետ կսկսեն խոսել, ես դա խոստանում եմ, դա իմ առաջին դեպքը չի, ես 41 տարի ես գործի մեջ եմ ու գիտեմ, եթե ուրիշ էլի խնդիր կա, խնդրեմ, ասեք։ Ես ուզում եմ իրանց աղբոր հետ մոտիկություն լինել, ես արել եմ, ամեն բան չի, ես փակագծերը բացում եմ, ես այդ բոլորը տեսա, ես ինչ-որ պետք է ես արեցի, քրտնեցիք, ես այնպես մի բան եմ արել, խոսքով չես, ունեմ գործնական, որ դուք տեսնեք, ես չեմ խոսում, ես իրում գործով ապացուցել։ Այս անգամ Ռաֆայելը շատ բացահայտումներ չարեց, փոխարենը հույս հայտնեց, որ այսուհետ բոլորի էներգետիկ դաշտերը պաշտպանված են ու անհաջողություններն ու բացասական պրոցեսները կմնան անցյալում։ Ամենայն բարիք եմ ցանկանում ձեզ, լավ եղեք, հիշեք, որ շատ լավա լինեք, ես ձեզ դա խոստանում եմ։ Ստեղծում ձեզ, հաջողություն։ Պարոնը Ռաֆայելը, երբ որ ինձ այդ մաքրում էր ավելի ճիշտ այդ բացասական լիցքերից, ահա որ քրտինգ ու ջերմություն զգացի, ինձ թվում է պիտի լավ լինի, ուզածը պիտի կատարվի, ամենակարևորը, որ առաջապես համախմբված լինենք։ Էքստրասենս Սոսե Բաբայանը դուրս եկավ մեքենայից։ Մտնելով բնակարան, Սոսեն ողջունեց ու սկսեց երկար ուսումնասիրել սենյակներն ու խոհանոցը։ Հյուրասենյակում կանգ առնելով պատի վրա փակցված ինչ-որ դեկորատիվ աշխատանքի մոտ, Սոսեն ասաց. «Սա դրական էներգետիկա է»։ Պարզելով, որ այդ աշխատանքը պատին ամրացրել է Գոհարի տղան Հմայակը, էքստրասենսն ավելացրեց. «Ինքը եղել է շատ վատ վիճակում, հանգստություն է ձեռք բերել»։ Հետո Սոսեն դիմեց Գոհարին։ Իսկ թվում է ամուսին չկա, Գոհար ամուսն ու անունը Սոս է եղել։ Բան, երիտասարդ է դա հաստատ մահացել։ 27 տարեկան ու մահացել է։ Ահ, Աստված ջան, ես ինչ բան ասեցիք։ Սոսեն հուզվեց, բայց շարունակեց։ Գոհար ջան, ձեր ամուսինը շատ երիտասարդ ժամանակ
մահացել է։ Ինքը որ մահացել է, դեռ շատ բաներ ուներ անելու։ Դուք պետք է տան այդ բալանսը այնպես պահեիք, որ ոչ մի իրադարձություններ չխանգարեր այդ բալանսին։ Չես կարողացել, դու ես երիտասարդ եղել, չես կարողացել երեխաներին անդրադարձել։ Ընդհատելով Սոսային, Գոհարը սարսափելի մի դրվակ պատմեց։ Ինքը որ գերեզմանոց հասնենք, իր աչքերը բացվել էր։ Ես էլ տեսել եմ, բոլորն էլ տեսել են։ Ծանկները սառավիս, ինչ ես ասում, էլ մարդ հա տեսել ուրիշ։ Իր հոպարը։ Կենտրոնանալով Սոսեն դիմեց Հմայակին։ Տան գլխավորը հիմա դուք եք, ձեր հայրը չկա, եւ հայրը ես, եւ կնոջդ թիկունքն ես։ Խրատելով տղային, Սոսեն անդրադարձավ վերջինիս կնոջը, Քնարին, ու շփոթված սկսեց խոսել։ Քինդ, Քնարիկ։ Էքստրասենսը մի պահ անհասկանալի զգացողություն ունեցավ ու ասաց, որ բացի երկու երեխաներից ևս մեկ երեխա է տեսնում, ով գտնվում է այլ վայրում։ Բա ինչու ես դրսում է հատ երեխա տեսա ես։ Քնարը հաստատեց և ավելացրեց, որ առաջին ամուսնությունից ունի երեխա, ով այսօր իրենից հեռու է ու ապրում է նախկին ամուսնու ընտանիքի հետ։ Զգալով Քնարի հուզված հոգեվիճակը, Սոսեն փորձեց հանգստացնել աղջկան։ Մի պատիվ կպի, ցավը տանեմ, հպարտ կանգնի, մի լացի, մի հուզվի, այն քո երեխան, վերջում գալու ասի շնորհակալություն մայրիկ, դու ամեն ինչը ես քեզ հասկանում եմ, ժամանակը սպասի, ժամանակը, դու երեխաներով զբաղված ես, ինքն է ոչինչ պահող կա, ժամանակի մեջ վերքերը բուժում է, հանգիստ եղիր, դա ես զգում եմ ու անկեղծ սրտով ասում եմ։ Հետո Սոսեն դիմեց Հմայակին։ Ինչ-որ մի բան ներսից քեզ կրծում է, հոգի ասեմ, տեսիլք ասեմ, ինչ-որ մի բան ես տեսնում, ինչ-որ մի բան ես զգում, հիմա ես քո վրա ազդեմ, այդ տեղ նստի հենց։ Սոսեն սկսեց անհատապես աշխատել Հմայակի հետ։ Ահա, ես ազդեմ, տեսնեմ, երիտասարդ ես, ուզում եմ շատ հետաքրքիր տղա ես, պետք է դու բարգավաճես։ Եղա, ուրեմն նյարդային համակարգի այն թույլ կետերը վերցրեցի, որ երբեմն չես կարողանում ինքնատիրապետումից դուրս ես գալիս, իմպուլսներ տվեցի այն բջիջներին, որ քեզ ենթարկվեն ու դու կարողանաս հսկողությունից դուրս չգաս, էլի քեզ պահես այն մակարդակի վրա, դու հրաշալի մարդ ես, այս տարի մի քիչ նեղն ես, հերթով գալիս ա, երեխաները մեծանում են ու քո հաջողությունն էլ հետը։ Սոսեն երկար խոսեց Հմայակի հետ։ Մենք եկել ենք ձեր տուն ու ամեն ինչը բալանսի ենք բերում։ Հետո անդրադարձավ Հմայակի ու Քնարի տղայի։ Աստվածային, աստվածատուր երեխա է այդ երեխան, սիրուն ընտանիք ունես, կինդ շատ հավանեցի, չգիտեմ, ինքը քո ներվային ապրումների որ դիմանումը հալալա իրա։ Ավարտելով, Սոսեն սկսեց աշխատել Գոհարի ու Քնարի հետ միաժամանակ։ Ուսիդ միասին եմ ուզում ազդած լինեմ, որ իրար հետ ոնց եք լեզու գտնում։ Ինքը չի ընդունում խորհուրդները, իմաստն այս հազդարի հարցները տենց չեն։ Ուրեմն ես ձեզ որպես դատավոր, շատ բարի դատավոր, մեկդ մեկիդ խոսքը ընդունում եք, կիսուրը երբեք չի ուզի հարցը վատ լինի, հարցը չի ուզի, որ կիսուրը վատ լինի։ Տեսնելով հարաբերություններում լարում, էքստրասենսը սկսեց սիանսը։ Ձեր էներգետիկ դաշտերը այսպես ընդհանրացնում են։ Վերջում չգիտեմ ինչի, ամեն ասացի։ Ավարտելուց հետո Սոսեն խորհուրդներ տվեց ու կրկին անդրադարձավ Հմայակին, ով պատմեց, որ տարիներ առաջ մասնակցել է Քարոլիա պատերազմին։ Ես դրանից հետո եկել եմ Երևան, հետո տեղափոխվել եմ, էլի գնացել եմ, ջաբրել եմ գնացել։ Ապրես հերոս տղա ջան, Քարոլիայի մասնակից ցավը տանուքով։ Սոսեն նշեց նաև, որ այդ ամենի արդյունքում Հմայակի մոտ առաջացել են որոշ պրոցեսներ։ Մարտերում այդ կրվին թող բոյի միջով անցած տղան ուղիղում նստված կատվել ու սկսել այ աններևույթ երևակայությունից դուրս ինչ-որ պատկերներ տեսնել ու ներվային համակարգի վրա ազդել, ինքը իրան չկողնորոշել։ Ընդհատելով Սոսեն սկսեց խրատել Գոհարին։ Դու ես մեծը, դու ես հրաման տվողը, կարող եմ մտքում ասես, ով այն խոսքին լսու, ոչ, պետք է նստում եք կլոր սեղանի շուրջ և ասում եք, տեսնում եք, որ իմպուլսներով պասա տալիս, անհաջողությունները իրար հետևից պասա տալիս, ու շտկում ենք, այդ երևույթն է, որ այսօր ես
Հագեցի, էլ չի լինի, էլ չի լինի։ Հետո էքստրասենսը ավելացրեց։ Առավոտը վերեսկենում, մի լավ ընկարկում ես քոտունը, կանչում ես հարսի տղային, մոմերեք վարում, ոնց որ տարեդարձի նման փչում եք։ Վերջում Սոսեն հույս հայտնեց, որ բոլոր բացասական երևույթները անցյալում կմնան, և հեռացավ։ Շնորհակալ եմ, իմ ասածները անպայման տեղ անցավ։ Շնորհակալ եմ ձեզ, որ հանդիպեցի, ուղում տվեցի։ Ես մինչև Տիկին Սոսի հետ շփվելը լարված էի, ագրեսիվ։ Տիկին Սոսի հետ շփվելուց հետո հանգստություն եմ զգացել, ոչ մի լարվածություն չկա, ոչ մի քիանը, նույնիսկ իսուրից հանդեպ։ Հաջորդը պարահոգեբան Քրիստինա Լալայանի հերթն էր։ Մտնելով հյուրասենյակ, Քրիստինան անմիջապես անդրադարձավ Գոհարին։ Մաման ակամայից կծիկ է սարքել։ Նենց տպավորությունը, որ ամեն մեկը սենց ինչ-որ բացասական կծիկ ունի, ու այդ կծիկները մեծացրել եք, սարքել եք սենց մի հատ գունդ։ Ձեր նկարներն է, որ ճանապարհին տեսա, այդ հասկացա։ Դուք փոխանակ հետ բան անեք ու դրական կծիկ սարքեք, շատ բացասական է դառնալ։ Ես տանը ոչ մի բան չկա, թուղթուկ իր, չգիտեմ ինչ, տենց բաներ չկա, դուք մի այդ դրան էներգիա տվեք, որ ինքը աշխատի, դա մեզանից է կախված, մենք աշխատացնենք իրան, հա, ինչ-որ մարդ է արևոր ինք պրթի արելա, դուք մի աշխատացրեք, մի վարկյան ես դուք աչքերը փակեք, դուք շատ լարված եք, շատ, մի լարվեք։ Պարահոգեբանը շարունակեց։ Հակասական բաներ է, ինչ-որ պայքար կա, լավ եք երկուսով իրար հետ։ Հա։ Ինչ-որ լավն եք երկուսըտ է, բայց սենց ինչ-որ բան կա, պետք է վերջ տնեք ամեն ինչին։ Զգալով լարում Գոհարի և քնարի փոխհարաբերություններում Քրիստինա շարունակեց աշխատանքը կնոջ հետ։ Փակում ես աչքերդ, իմ ասածից հետո դու ինչ զգացիր, ինչ-որ բան զգում ես։ Դող է կամ իմ մոխա։ Ինչի հետևանքով այդ դողը։ Չեմ ասում ինչի, ինչ-որ ոտքերից ավելի ճիշտ, բայց ուղեղում ու հոգում զգա։ Ինչ կծիկ այդ զգացիր դու այդ կծիկը, որը պիտի քանդվի։ Չէ, իմ պայքարը միայն որ իմ ընտանիքը։ Իսկ հո ընտանիքը քեզանից է սկսվում։ Իմ ընտանիքը մենակ, ասենք, ըստեղ հարս տղես չեն երեխեքն են։ Դե հա։ Մի վարկյան։ Ես ոչ մի բացասական բան չեմ տեսնում։ Չզգալով ու չտեսնելով բացասական աուրա, պարահոգեբանը շարունակեց աշխատանքը։ Մի ստրես ձեր վրա է ամենամեծ, իրա վրա է, ինքն էլ է միացրել ձեզ հետ, ամեն մեկը ձեր ստրեսները սենց գունդ եք սարքել։ Սա եկել այն վրա։ Չէ, ձեր վրա չի եկել, ինքն է տուժը, տուժել է ինքը։ Մոտենալով հմայակին Քրիստինա խոսեց։ Դու գիտես, որ երիտասարդ ես։ Գիտես, որ երիտասարդությունը դա երգ է, բայց ես ուրիշ բաներ եմ տեսնում, դու հասկացար ինչի մասին եմ խոսում։ Թե ինչ նկատես Քրիստինան, մենք չենք բարձրացայինի։ Անելաների ոչինչ չկա, դու պատերազմ մասնակցել ես։ Ես մի փոքր մաքրում արեցի, բայց ասում, չկա ոչ մի բացասական բան, առողջական առումով երիկամներն են մի քիչ խնդի ու մի քիչ հոգի տա կծկված։ Տալով եզրակացություն, պարահոգեբանն առաջարկեց կատարել հատուկ վարժություն։ Անենք այդ էներգետիկ վարժությունը, ինքը էներգիա հավաքելու վարժությունն է, որը հոգու վարժություն ուզում, ոչ թե ֆիզիկական, այլ հոգին պնդացնող վարժություն է։ Քրիստինան բացատրելով շարունակեց. 15-ից եթե կարանաս անես ու անկեղծ կասես տարբերություն, աչքերդ փակի ու զգալով արա, արա։ Քո հոգի շատ մի տեսակ թույլ, քեզ պետք է սենց վարժություններ։ Վերևից սենց ուժ ու թթվածին վերցնես ու իջնես, այդ ձև, ըհը, լավա, առաջին անգամի համար լավա ու կանգնի, չընկնես, ո՞նց է։ Դու աչքերդ փակի ու զգա, ու անկեղծ ասա, ինչ-որ բան փոխում է, ուզում ես ժպտալ։ Շնչառությունը ավելի բարդ է։ Իսկ ժպիտ, ներսը սկսում է ժպտալ, իրոք կսկսա ես ժպտալ ու լրիվ կփոխի,
Քո հասկանաս, որ մեջդ ոչինչ չկա, բացի այդ մեխանիկական կծկվածությունից։ Դու մեխանիկորեն կծկվել ես, թուլացել ես։ Իսկ այդ հոգին ուժեղացնելու համար, մի քիչ օրգանիզմին օգնելու համար, սրանք քեզ կօգնեն։ Ու դու ակամայից կզգաս, որ դու ժպտում ես։ Ավարտելով աշխատել Հմայակի հետ, Քրիստինան անդրադարձավ քնարին։ Մեր հարսը Վախեցած ախին։ Քես վախեցած։ Վախեցած ես։ Ինչի՞։ Հաղո մարդ միամի դուրս, դեմս դուրս գա, ես վախենում։ Հա՞։ Սկացում ես, ասեք ցտե կանգնած եմ, բայց մոտեցա դու վախեցար, խի։ Վախենալու ոչինչ չկա։ Խնդիրները սա հաղթահարվելու են, ես էլ եմ ասում։ Անհաղթահարելի ոչինչ չկա։ Չէ, ինչի՞ց եք վախենում։ Չեմ կարա բացատրեմ, բայց ես ունեմ ես վախը։ Պարահոգեբանը սկսեց աշխատել քնարի հետ։ Մտովի, մտքի էներգիայով ես քեզ կօգնեմ։ Փակում ենք աչքերդ ու ինչքան այս պահին փորձում ես վախ ունես, հավաքի։ Հավաքի, հավաքի, որ ես սկզբից ասեցի, սենց կծիկ, այսենց կծիկ գունդ սարքի իրան։ Գունդ, փորձի։ Այս մասից է թան, այս մասում է կուտակված։ Սարքեցիր։ Պայթացրու, վսյո, վախերը դու փուչիկին եմ ասես բռնել ես, թող, ինչ վախ, վախը մենք ենք ստեղծում, մենք կարանք ես պատի նախշերը վախենալու տեսարան սարքենք, ուսենք վախից մենք մերնենք չորանանք։ Չբավարարվելով Քրիստինան կրկին սկսեց աշխատել։ Ստացես պայթացնել, մի հատ էլ փորձենք, հավաքում ես, ինչքան վախեր ունես, ներսը տա, ստեղից ա գալիս, չես կարում հանես։ Չէ, այստեղը լցրած ա։ Լավ ա։ Հավաքում ես, ես բրդում եմ։ Ես մտովի, ես քեզ մտքով կօգնեմ։ Մտքի ուժը հզոր ա, բոլորս է կարանք, եթե ուզենանք, բոլորս։ Հավաքի։ Պայթացրեց։ Տեսնելով քնարի հուզված վիճակը, Քրիստինան շարունակեց բացատրել։ Եթե դու ուզում ես կարգի բերես, սկիզբ քեզ թվում է դու ավելի վատ ես, որովհետև այս սենց ա լինում, հետո ընկնում ա տեղը, գլխացավը հենց հիմա կանցնի, կենտրոնանում ես աչքերդ փակ։ Այս մասը կարող ես սկսել նեղել, ինքը անցնել է։ Սյո։ Լավ։ Վախերը թողում ես։ Վերջում Քրիստինան մեկ անգամ եւս ստուգեց տարածքն ու քնարին ու հեռացավ։ Վերջ։ Ժպտում եք։ Բարություններից հետո։ Ստեսցո ձեզ։ Շնորհակալություն։ Վերջում Գոհարին սպենակարան մտավ աստղաբան Լյուսիա Հակոբյանը։ Տեսնելով հայտնի աստղաբանին, Գոհարին անմիջապես սկսեց պատմել իրենց հետ կատարված անբացատրելի երևույթների մասին։ Ընդհատելով վերջինիս, Լյուսիան սկսեց խոսել. Գոհար ջան, այդ ինչ որ դու պատմեցիր, միստիկ բաներ ա, դա իմ ամենը գալիս ա քեզանից։ Դու ուշադիր առաջ լսի, ես քեզ ինչ եմ ասում, որը գալիս ա քո մամայի կողմից, քո մամայի ընտանիքից։ Այդ խաղեր, այդ նշանները, որ կան, ոչ քո հնից եկած, քո այրական օջախից, ամեն ինչը խաղեր ընտեղել ունես, դու խաղերը ստեղ արդեն ցույց տվեց։ Դա ձեր հայրական օջախից եկած բաներ ա, որ ամբողջ, ես այդ բառը կեղտեր ասեմ, հա, որտեղ ուրիշ բառը դա չեմ կարող ասեմ, այդ ամենը վերցրել ես քո վրա։ Ամենով փոխանցվել ա, որտեղ տղաները, դու իրան սեփականացրել ես։ Դո՞ւս։ Հա, ինքը քոնն այսպես դու պահած ես, հանգիստ թող իրան, որ անցնի։ Լյուսիան ավելացրեց. Դու հաջողակ մարդ ես, դու մի նայ հաջողությունը պարտադիր մի վեցը չի պլնի տանը տրանը տարաջ, այդ չի, ամեն եղ վիճակիս դու դուրս է կող մարդ ես, տերը պերկում ակ ես, դրա համար դու միշտ պետք աղոտքներ անես, կնքվել ա, երեխիքին չէ, ուզում ենք կնքենք, իսկ դու, եկեղեցի մտել եք ամուսնությանը, չէ, իրանք, Պրոստը իրար սիրել են, եկա տեսա արդեն հարսը տուններ։ Հետո Լյուսիան դիմեց քնարին։
Երեխեք լավն է շատ։ Ուրեմն միությունը լավն է։ Լավ երեխա ունելու սովոր։ Ինքը մի քիչ նյարդային կլինեն երեխին այդ հարաբերություններից է։ Ընդհատելով, աստղաբանը կրկին դիմեց Գոհարի։ Այո, գիրը քո ընտանիքին կա։ Որ չասիրել, այստեղ ինքը կա։ Պարզ ցույց է տալի, նախ որ դու կարիչ համաստեղության ես ծնվել, այդ պարզ ցույց է տալի, որ կա ու քո հայրական օջախից է այդ ամենը գալի, որոշ բաներ քո հոր կողմից եղել միջև անգամ, բայց մամայի քոքից է, ասենց մի քիչ կոպիտ եմ ասում, մամայի կողմից է, որտեպ խալիր այդ նշանն է, տղամարդկանց է խփում, ձեր մամայի կողմի կանած տղամարդկանց է խփում, ոնց որ քո ամուսինը գնաց, ոնց որ քրոջ, չէ, նման դեպքերում միայն օգնում է աղոթքը։ Լյուսյան կրկին դիմեց քնարին ու խրատեց։ Կատակներ պետք է լինի ընտանիքում, այդ հումոր լինի ու ամեն առավոտ ճպիտ, որտեղ քո երեխեն ահավոր լուսավոր է։ Դու այս ընտանիքին պետք է օդ տաս, օդ, թթվածին, որ այս ընտանիքը շնչի, որտեղ դու ընդեղ անցյալ ես ունեցել, որը լավը չի, մենք չենք ուզում այդ թեմայով խոսանք, դա փակված էտապա, գիրկա, կարդացել ես, փակել ես, վերջ, հիմա նորն ես բերում, օդը դա թթվածին է և կապն է աստու հետ։ Հմայակը հողի նշանը, որը Հայաստանն այդեղ ջուրը արմատները պետք է խորը լինի, քանի որ դու ընտանիք ես արդեն ունեցել ստեղծել, ոչ մի բանից մի վախեցի, այդ միստիկ բաների մեջ մի ընկի։ Նայելով գրքին, աստղաբանը շարունակեց խոսել Հմայակի հետ։ Հիմա մեծ փոփոխություններ է սկսվելու քեզ մոտ, ինքը երկար է տևելու, որ շրջապատը քեզ հաճելի չի, տեղից դուրս արի։ Այն գործը, որ քեզ հաճելի չէ, չես ուզում, մի արա, կամքից է թակարակ, ոչինչ մի արա, տես երկու երեխաներ իրան տրված է, ինքը ամենքին չի սիրում, ամենքին չի հավանի։ Հետո Լյուսյան կրկին անդրադարձավ Գոհարի հարցին։ Հնար, քեզանից շատ բան կախված ես ընտանիքում, եթե ուզում ես քո ընտանիքը առողջ լինի, երեխեք առողջ ընտանիքում մեծանան, ուրեմն շատ բեր ես քո վրա վերցնում, պետք է տանես դու, հիշի քո անցյալը ու մոռացի քո անցյալը։ Եթե այս մարդը քեզ այնտեղից բերել է ստեղ ու դու օջախ ես մտել, ուրեմն դու պետք է տանես, որտեղ կին ես աշխարհում շատ ուժեղ է, իմացի, քեզ ուր մայրիկ ինչ որ արել է, արել են, կտղա է բերել հերիքա, երեխեքը անհանգիստ էր քո երեխեն, ամուսիններով ձեր հարաբերությունները վատացավ, իրանց կոկորդին խփելու է, դուք աշխատեք չվիճեք իրար հետ, հատկապես երեխեքի ներկայությամբ, իրան պետք է տեսնեք, որ դուք իրար մեջ սիրուն փայփայում եք։ Եթե իմացեք երեխու խնդիրներ եղավ առողջականը, դա ձեր վեճերից է, բացասական անմիջապես իրանք շատ խոցել են երեխեքը միջև ամառը 12 տարեկան, 3 տարեկան, 7 տարեկան, հիշի, միջև 7 տարեկան բոլոր երեխաները մամաներին շատ կպած են լինում, 7-ից հետո փոխվում է դեպի պապան, դու պետք է դաստիարակես, խրատես, սովորացնես մեծի նման, հավասարի նման, հետո էլի գալու ես քեսմը, որ դու իրանց սեր տաս։ Ուսումնասիրելով Հմայակի անձնական տվյալները, Լյուսյան ասաց. Տես ինչքան կարասկո պետք է լավա, նպատակ, քո առջև դիր նպատակ ուղիղ գնա, ինչ նպատակ դու ունես, անցյալ տարվանից քեզ մոտ սկսվելա, գնա առաջ, հետո տարիքային բաներ կա, 28-ից մինչև 35 տարեկան, սա արդեն դու պիտի արմատներդ խորացնես, կազմավորվես, գտես քո իսկական աշխատանքը, նաև մասնագիտություն, ուղղակի պարտաճանը չեղի ու շատ ու շատ երեղի, այդ ավելորդ խոսակցություններ, բամբասանքներ, զրպարտանքներ ուշադրություն չդարձնես, դա իրամոտ միշտ տեղել է, իմացի փոքրուց է եղել, կարող է դու ապակին չես կոտր տանը քնելես, կասենք գնդակով խփեց կոտրեց, դու դրանից վատնեղ, այդ բոլորը փորձություն է, քեզ ոնց որ կոտրի մի բան, որ դու չարանաս, ափերից դուրս գաս, ասա ես ուժեղ եմ, ես կարող եմ։ Աստղաբանը դիմեց Գոհարին։ Կարիչներին հետաքրքիր բան է տրված, որ տան ինչքան հին իր երկա կարիչը պետք է մաքրի, չարթած, կոտրած, իրար դառնապրած, անկողին էլ պետք է փոխես լրիվ այդ հինը, բուրդմուրդերը դրանք մեզ պետք չեն, և կորած իրերը, եթե մի բան կորմը դու պետք գտնես, հիմա եթե ես ասեմ, աշխատի այդքան ձեր ընտեղ հարազատները չշփվել, կնեղվես։ Չէ, ես էլ ոչ մի քիչ մաման պապան չկան, մենակ երկու աղջիկ ունեմ, իրանց հետ եմ շփվում, իմ աղջիկը քեր։ Դրանք արյուն են, իրանց մասին չխոսք։ Թե չէ, նենց ոչ քերի, ոչ դեմարքուր չկա, մի հատ քերի։ Թող ոչ ոք չիմանան, դուք ոնց եք ապրում։ Դենց էլ անում եմ, դաժա չեմ էլ ասում ինչ։ Թող ոչ ոք չիմանա և այդ բոլորին եմ ասում, եթե մարդը իր ընտանիքում գտնում է զիբիլ, դա թող դու գինա, ես ուրիշ բառ չեմ կարա ասել,
թող երբեք չասի, որ ես կթելեմ որևէտեւ չարը ականջները սուր, ինքը միշտ պատի հետևն է, ինքը միշտ լսում է, նորից էլի կանի, եթե գտնում ես սա, դու խնդա, որ սա ոչինչ քեզ չի անի, պատրի գծի ջուրը թող գնա սուքարան, ասեմ ինչպես է զիբիլն ամաքրում, նենց էլ իմ տանից դա կմաքրվի։ Խոսելով թուղթ ու գրերի մասին, Լյուսյան Աբշեստող ինֆորմացիա տվեց։ Դու տեսել ես ինչ հոտա գալիք էտ առաջ։ Սա թուղթ ու գերանդ է, ով ասես տանում է տեպանակություն, նեխել արդը։ Դու չհավատաս, որտև ուժա դա, էտ կա, ես չեմ հերքում, կեզ ոչ էլ պետք կայմանալ ով արել, քանի որ հիմա ամբողջ աշխարհում հատուցման ժամանակը սկսվել է, ամեն գործողություն սխալ անարդարություն պատիժան ստանում։ Ու դու մի սպասի, թե եվ պատիժ կստանա, ու հետաքրքիր մի բան, քանի որ ձեր ընտանիքը միստիկ ընտանիքը, այստեղ կախարդություն անեց, կչարը նստած է, հնից հասա, ամայեք ես կես բանի մասում, ու շատ է լսի, նաև դու քնար, եթե ինչ-որ գիտես մեկը քեզ շատ վատ բաներ արել, իրոք արելա, դու իրան մի փնովի, եթե դու իրան փնովեց, իրանից էց իր կեղտոտ բաներ, այդ սա հետա գալի, ինքը մաքրվում է, չչարանաս երբեք, հիմա ով էլ որ ձեզ վատ բաները ասում, անիծում է կեղտոտ բաները, ամբողջ վերադառնում անտեղ, դու մաքրվում ես։ Վերջում Լյուսյան խորհուրդներ տվեց եւ հեռացավ։ Ընտանիքում թոսեր ու խաղաղություն լինի, համով բաները երբեք գերեք, ամեն ինչ լավ կլինի, դուրընտ էլ պիտ փակի, ռեալ իրական կյանքով ապրի, Աստված էլ սիրան նշանակում, չճղայնենակ երբեք, թո Աստված ձեր օջախը շեն պահի։ Շնորհակալություն։ Մասնագետների աշխատանքից հետո Գոհարն իր ընտանիքի անդամների հետ խաղաղվել էին։ Բյուրո 6-ը շատ մեծ բարի գործ արեց մեր համար, սրանից հետո ամեն ինչ պարզալ լինելու եւ ուրախ։ Բաներ կամ որ շատ ճիշտ նկատեցին, ճիշտ խորհուրդներ տվեցին, որ մենք շարժվենք առաջ, դրա համար շատ շնորհակալ եմ։ Շատ-շատ շնորհակալ եմ բոլորից, բոլոր էքստրասենսերից, բոլոր մարդկանցից։ Ես անկեղծ ասում եմ, ես այնքան եմ թեթևացել, լարվածությունն էդ նեղվածությունը դուրս է եկի միջից։ Շատ շնորհակալ եմ։ Եթե դուք էլ ունեք անբացատրելի պատմություններ, դիմեք մեզ և հերթագրվեք։ Մեր մասնագետները սիրով կօգնեն ձեզ։